Egyáltalán azt megidek sem imád lesz. Hakadáci je vászli, vagy duke lántek ajnámeli Mičovicsi eszen ásznom, hát hogy ez a tápszert katánke ispese kláknúrom je fóvodjú zgálisz. Bár videk sem udom, norit szám verázsamának vágnél. Ես արսո իսկապես, այլվս ոչ իշուն եմ բացի իմ հայկի հայրենիքից։ Եվ իմ նմանները հազարներ են։ Մենք ձեր կարիքոն ենք, ժողովուրդ։ Այսօր ես նայում եմ այստեղ նորից շատ փոքրաթիվ ուրեմն հայեր են հավաքվել։ Եվ իհարկե ասեմ նաև, որ դա բոլորովին չի ուսահատեցնում։ Ես այն ամենայնիվ հավատում եմ, որ իմ ազգի խելամտությունը ինչ-որ պահի պետք է զարթնի, իհարկե հուսան, որ դա չի լինի վերջին վայրկյանի, երբ որ արդեն անդառնալիորեն ամեն բան կորցրած կլինեն։ Եվ ես հուսով եմ իսկապես, որ մեր ազգը չի դառնա ինքնասպանած, որտեղ այսօր արդեն շատ-շատերն են մեր մասին խոսում որպես ինքնասպան ազգի, որը իր սեփական ձեռքով, իր սեփական կառավարությամբ է քանդում իր պետությունը։ Ինչ ասեմ, ժողովուրդ, սատարեք մեզ, եկեք կանգնեք մեր կողքին, մենք էլ կկանգնենք ձեր կողքին և միասին կստգանք այս իրավիճակից։ Իսկ հիմա խոսքը ուզում եմ փոխանցել, ուղղակի շարքային քաղաքացունը այսօր այստեղ է և ցավություն հայտնեց, ուրեմն ձեզ հետ լսելու իր մտորումները։